Սյունիքի մարզի տեղ գյուղի ցաղավնո այնտեղից Լաչինի միջանցքով դեպի Ստեփանակերտ այս ճանապարհն այսուհետև փակ է։ Փոխարենը Սյունիքից Արցախ հասնելու համար կօգտագործվի տեղ Կորնիձոր գրունտային նոր ճանապարհը, որը գնում եւ միանում է Կորնիձոր հին շեն ճանապարհին Վերձոր Լաչինի միջանցքին։ Սա չի նշանակում, որ Լաչինի միջանցքը բաց է, սա նշանակում է, որ Գորիսից շարժվելիս միջանցքի սկզբնամասում ճանապարհը փոխվում է։ Նոր ճանապարհը ասֆալտապատ չէ, բայց Ստեփանակերտը հայտնում է, որ դրանով խաղապահների ու կարմիր խաչի մեքենաները կկարողանան անցնել։ Արցախի ներքին գործերի նախարարությունը եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը այս փոփոխության մասին հայտարարությունները տարածեցին գրեթե նույն րոպեին։ Թշնամին հայտարարեց, որ վերցրել է տեղ եւ աղավնո գյուղերի արանքում ընկած բարձունքներն ու ընդարձակ տարածքները։ Այդ տարածքների Արցախի Խաշաթաղի շրջանի հատվածը Ադրբեջանի ներհանձնվել պատերազմի դաթարի Եռակողմ Փաշինյան-Պուտին-Ալիև հայտարարությամբ։ Մի 4-5 անգամ կրակեցին, էլի։ Պաշարված Արցախում թշնամին նորից կրակել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն է առաջին հայտնում գրակոցների մասին։ Այս անգամ Շուշիի շրջանում զոհեր եւ վիրավորներ չունենք։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը հայկական եւ ադրբեջանական կողմերի հետ հետաքննում է այս փաստը։ Սրանից բացի թշնամին այսօր առավոտյան գրակել է Մարտունու շրջանի Բերթաշեն համայնքի երկու հայերի վրա, որոնք իրենց խաղողի այգին էին մշակում։ Երկու ժամ անց էլ ադրբեջանական դիրքերից գրակ են բացել Թաղավարտ գյուղի 6 հայերի վրա, որոնք աշխատում էին ցորենի դաշտում։ Դիվերսիայից բարձունք գրավելուց, ամեն օր խաղաղ հայերի վրա գրակելուց հետո Բաքուն իր պետական խարոշչալիքներով հայտարարում է. Հայերին վերջին հնարավորությունն են տալիս եւ ցուցադրում են 3 ամիս առաջ Ալիևի հայտարարածը. անցնել Ադրբեջանի դրոշի տակ կամ դուրս գալ Արցախից։ Kim bizim vatandaş olmak istemişse Ով չի ուզում Ադրբեջանի քաղաքացի լինել, ճանապարհը փակ չէ, բաց է, կարող են գնալ։ Mais devant le corridor de la Chine Արցախի բլոկադայի 109-րդ օրը աշխարից կտրված Արցախի վրա ուշադրություն է դարձնում Ֆրանսիայի հայաշատ Օվերն-Ռոն Ալպ շրջանի ղեկավարը։ Նա գնացել է Սյունիք փակ միջանցքի սկզբնամաս ու ասել, որ միջազգային հանրությունը լռելով մեղսակից է դառնում։ Եկել են աշխարհին հիշեցնելու, որ Արցախում 120 000 մարդ կա, նրանք կտրված են աշխարհից, չունեն բավարար սնունդ ու առողջապահական պարագաներ։ Սա ուղղակի աղետ է։ Այդ ամենը կատարվում է լռության մեջ, շրջվող հայացքների ներքո։ Ֆրանսիացի պաշտոնյան իր երկրի ղեկավարությանը հորդորել է առավելագույն ճնշում գործադրել Ադրբեջանի վրա։ Անի Ավետյան, ժամը լրատվական։